Տիկին Գալստյան, նախ ձեր վերջին մտքից արձագանք եմ, անհրաժեշտության դեպքում կարող եք արձագանքել, բայց գուցե կարիք չլինի, դուք որ ասում եք առանց դատավճռի գնահատականներ չեք հնչեցնում, դուք բազմաթիվ գնահատականներ հնչեցրիք ձեր ելույթում առանց մեղադրական դատավճռի։ Այնուամենայնիվ մենք կա հավանականություն, որ միասին ենք աշխատելու, եւ ես չեմ ակնկալում ձեզանից, որ դուք դատախազ լինեք, բայց ես ակնկալում եմ ձեզանից, որ դուք կոնկրետ լինեք եւ ուզում եմ պայմանավորվենք մի քանի կանոնների շուրջ։ Նախ, արդյոք համաձայն եք իմ այն մտքի հետ, որ երբ որ տեղի է ունեցել իրադարձություն, բռնություն, սլաքները պետք չի բռնարարից ուղղել զոհի վրա, օրինակ, ճիշտ է, իրան բռնության են ենթարկել, բայց ինքը կարճ էր հագել եւ ընդհանրապես ինչ գործուներ այդ ժամին այդ փողոցում, այս տիպի նախադասությունները։ Համաձայն եք սրա հետ, թե ոչ։ Երկրորդը, արդյոք համաձայն եք, որ երբ որ իրավիճակի մասին է հարցը, հենց այդ իրավիճակից խոսենք, պայմանական Հիմա չեմ ուզում դրան անդրադառնալ, բայց օրինակ բերեմ, ասում ենք պարոն Քոչարյանի օգնականը լրագրողի է հարվածել, դուք չպատասխանեք, որ իսկ այ ձերեն մյուս падգամավորի օգնականը ուրիշ վատ բան է արել, այլ կոնկրետ այդ իրավիճակից խոսեք, եւ նաեւ դուք ձեր խոսքում նախորդ հարցի ժամանակ ասացիք, որ մարդու իրավունքի պաշտպանությունը փոխկապակցված է անձնական որակների հետ, կարծես թե այդ մարդկանց։ Ես ուզում եմ ճշտող հարց տալ, ձեր տիրույթում է լինելու կարգավորման նաեւ քրեակատարողական հիմնարկները, իսկ այնտեղ սրբեր չեն նստած։ Այնտեղ կան նաև շատ ծանր հանցագործներ, բռնարարներ, մարդասպաններ, մանկասպաններ, մանկապիղծներ, օրինակ դուք ինչ եք կարծում, այդ շատ ծանր այլանդակ հանցագործություն գործած մարդկանց դեպքում եւ նկատմամբ արդարացված է խոշտանգումը, թե չէ։ Արձագանք։ Գիտեք, եկեք սկսեմ վերջից։ Հայաստանի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության քաղաքացու արժանապատվությունը պաշտպանված է սահմանադրությամբ։ Ես իմիջիայլոց վերջին 5 տարիներին իմ եւ իմ ընկերների մանդատը, քաղաքական մանդատը, այսպես ասած, մաշվել է նախ եւ առաջ քրեակատարողական տարբեր հիմնարկներում եւ մեր այցի շրջանակներում մենք հանցագործությունների տարբեր շերտերի եւ դատապարտվածների տարբեր շերտերի հետ ենք շփվել եւ երբեք այդ պահին իմ շփումը չի եղել ըստ իր հանցավորության, մեղադրանքի, դատավճռի եւ այլն կոնտեքստում, այլ հենց մարդու իրավունքների, առողջապահության, առողջության իրավունքի չխոշտանգվելու եւ այլն այդ կոնտեքստում եւ այդտեղ ես թույլ չեմ տա մարդուն վերաբերել այսպես ասած կանխավարկածով հանցագործության կանխավարկածով դա ուղղակի բացառված է։ Կոնկրետ ինչ վերաբերում էր կոնկրետ մեր օգնականին դեռ դատավճիռ չկա եւ հենց այս պարագայում էլ ես դատողություն չեմ անում, իսկ ձեր մյուս ուրեմն այսպես հարցերը ոչ այնքան հարցեր են, այլ դատողություններ, ավելի շատ դատողություններ էին, վերաբերում էին աշխատավոճին եւ աշխատանքների կազմակերպմանը։ Ես չեմ ուզում այստեղ այսպես տեստի պես ասեմ, այո, խոստումներ եւ այլն, բնականաբար հանձնաժողովի լիազորությունների շրջանակում, ազգային ժողովի կանոնակարգի շրջանակներում հանձնաժողովը պիտի անի առավելագույնը երկրում հաստատելու այն իրավական, սոցիալական երկիրը, հատկապես ժողովրդավարական երկիրը, որը ամրագրված է սահմանադրությամբ։ Ավելին ես չեմ կարող ասել եւ մնացյալը աշխատանքային ռազմավարությունն է, մեթոդաբանություն եւ աշխատանքային ծրագիր լիազորությունների սահմանում, բայց առանցքում ունենալով մարդու իրավունքը, ՀՀ քաղաքացու իրավունքը եւ գործիքներից ամենակարևորը սահմանադրականություն եւ օրենքներ։ Տիկին Ղազեմ, իվարկե, Տիկին Գալստյանից նույնիսկ չգիտեք ու ուզեցի ձեզ հուշեմ, էլի։ Պարոն Քոչարյանի օգնականը, որ հարվածել է լրագրողին, ինքը դա չի հերքում, ինքը ասում է, այո, հարվածել եմ, այստեղ դատավճռի հարց չկա։ Արձագանք Տիկին Ղազարյան։ Ես ոչ թե հարցում եմ այդ իրավիճակի մասին ինչ կասեք, այլ հարցում եմ, եթե այդ իրավիճակի մասին հարց լինի, դուք դրա մասին պատրաստ եք խոսել, լինել կոնկրետ, թե սկսելու եք ասել բա դուք եւ այլն, էլի, այս մասին է հարցում։ Տիկին Գալստյան, լավ է որ գոնե մի հարցի կոնկրետ պատասխանեցիք, որովհետեւ խոշտանգումներից զերծ մնալը բացարձակ իրավունք է։
Ու ճիշտ ասած, ես կուզեի, որ մնացածին էլ կոնկրետ պատասխանեք, որովհետև ինձ համար շատ կարևոր է ակնկալիքները ձևակերպել, ասացի, որ միասին ենք աշխատելու, սլաքները ճուղել զոհից բռնարարին եւ կոնկրետ իրավիճակներում խոսել կոնկրետ հարցերից։ Սրանից մի քանի օր առաջ իմ գործընկեր Վահագն Ալեքսանյանը այստեղ մի տեսանյութ հրապարակեց, որտեղ մարդուն խոշտանգում են, որը խոշտանգումներից զերծ մնալը ավելի բացարձակ իրավունք է, քան կյանքի իրավունքը, որովհետև ինքնապաշտպանության նպատակով կարելի է մարդուն կյանքից զրկել, բայց ինքնապաշտպանության նպատակով մարդուն չի կարելի խոշտանգել։ Նույնը նաև մարտադաշտում, ներողություն եմ խնդրում, էլի պարոն Ալեքսանյան ինձ ընդհատեցին։ Նաև մարտի դաշտում, հա, երբեք չեք դիմի դատարան, որ զինվոր են սպանել, բայց կդիմեք դատարան, որ խոշտանգել են։ Ասածս ինչ է, երբ որ ձեր գործընկերը Մեսրոպ Մանուկյանը եկավ կանգնեց այդ ամբիոնի մոտ, ասեց ինքը վատ մարդ է եղել, ինքը զինվորների ծնողներին խաբել է, դրա համար էլ այդ վիճակում է հայտնվել։ Ես ուզում եմ, որ դուք այս իրավիճակին ոչ թե նախադասությունս վերջացնեմ, ոչ թե այն իրավիճակին ինչ տեղի է ունեցել, այլ այս իրավիճակին ինչը ձեր գործընկերը արել է գնահատական տակ։ Ես ուզում եմ շատ պարզ պատասխանել, Հայաստանում պիտի աշխատեն օրենքները, հայ մարդը պիտի հավատա արդարադատությանը եւ դատական համակարգի անկախությանը, որպեսզի չդիմի ինքնիրավչության։ Եվ այն նյութը, որ մենք տեսանք, իրականության մեջ ինձ համար բացարձակապես ընդունելի չի եւ ավելին չեմ կարող ասել։ Ուղղակի անընդունելի է, վերջ։